Բայց Վազգեն Սարգսյանի ոչ մեկ չի մոռանում, նշում է ազգային ժողովի նախագահը։ Երիտասարդ երկրապահները վաղվա մեր սպարապետներն են, շեշտում է Սահակյանը։ Ասում է, հենց նրանք են հավերժացնելու Հայաստանի վաղվա օրվա ձեռքբերումները։ Պատմության մեջ հառնում է Վազգեն Սարգսյանի սպարապետի մոմանտալ կերպարը։ Այս հանգործական հուզվածքի մեջ Վազգեն Սարգսյանը բնութագրում է իբրև մտավորական, բայց ավելին է, բնութագրում է իբրև ազատամարտի։ Երկասերունդը կրթվում է Վազգեն Սարգսյանի թողած դասերով։ Փոքրիկները հենց իրենք ասում են, որ սպարապետի թորնիկն են, թուրքի սարսափն են ու հայազգի ապագա պաշտպանն են։ Մայրիկս գիտի մորդին որ են դարձել, սպարապետի նման խիզախ, զորավարի նման քար, բոլորի նման հերոս, մանրան չտղրեն, մեն չեն տողնի, որ անոր են թուրքը տիրի մեր հողին, մենք հայկի ծորներն հեվ են, և այրեն մնով անգամ պաշտպանենք մեր դարավոր երկիրը։ Հարյուրավոր պատանի երկրապահներ սպարապետի ծննդյան օրը երդվեցին ավարտին հասցրել Վազգեն Սարգսյանի սկսած գործը, խոստանալով, որ լինելու են հայ ժողովրդին արժանի զավակ։ Ես ընդունվել եմ Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության պատանի երկրապահ ակումբի շարքերը հանդիսավոր կերպով երդվում են անվերապահորեն կատարելին ձուրադրված բոլոր մարտականությունները, հրամանատարների սարքադրություններն ու հրամանները։ Պատանի երկրապահների շնորհավորել է նախագահ Սերժ Սարգսյանը։ Հայրենիքի պաշտպանությանը ծառայելու ձեր ուխտը սրբազան։